Հիսուսը արդար դատավոր է։ Ինքը անկաշառ դատավոր է։ Ոչ մի բանով չես կարող կաշառել, քո լավ գործերով էլ չես կարող կաշառել, քո բարեգործություններով էլ չես կարող կաշառել, որովհետև ինքը արդար դատավոր է։ Ու ամեն մեկին հատուցանելու է իր գործի համեմատ, սիրելիս, գրված է։ Ես որ ասում եմ կարդա, իզուր չեմ ասում։ Որ դու իմանաս, որ այդ ամեն բան այստեղ գրված է, Աստվածաշնչում։ Մեր Աստված անկաշառ Աստված է։ Դրա համար իմ հույսը միայն Քրիստոսի վրա է։ Իմ փրկության հետ կապված միայն ես Քրիստոսին եմ նայում։ Պողոսն ասում է, իմ արդարությունով էլ չեմ ուզում հայտնվեմ Աստծու առաջ, այլ ուզում եմ Քրիստոսի արդարությունը հագնեմ, որտեւ մարդկային արդարությունը կեղտոտ լաթի է նման Աստծու առաջին։ Երբեք չարդարացնես քեզ, սիրելիս։ Ինչ էլ որ գործած լինես, ինչի պատճառով էլ որ գործած լինես, միգուցե մեկը դրդի քեզ ու դու անելանելի վիճակի մեջ լինես, երբեք մի արդարացնա քեզ։ Ավելի լավ է խոստովանես քո մեղքը։ Ավելի լավ է գաս Աստծո առաջ եւ Աստված ների քեզ, քան թե ցանկանաս քո արդարությունով հայտնվել Աստծո առաջ։ Չէ, Աստված այդ արդար դատավորն է, որ չես կարա ոչ մի բանով կաշառել քո բարի գործերով։